ֆինանսական հոսքեր եւ անձնական երջանկություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականին։ 2025 թվականի մայիսի 12-ին Կարիճ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում Այծեղջյուր է աղեղնավոր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Այս լիալուսինը ձեզ հնարավորություն է տալիս, որ դուք հաղթական արշավ կատարեք։ Ձեր անձնական ոլորտում ինչ երազանք որ ունեք, դուք այդ երազանքի հաղթարշավով հասնելու եք։ Ամուսնության առաջարկություն, այն ընտանիքը, այն աղեղնավորները, ովքեր որ ամուսնացած են, ձեր տան մեջ հաջողություն են մտնում։ Շատ-շատ վաղուց ինչ որ երազանքներ ունեք, նոր ձեռքբերումներ ունենաք, նոր հնարավորություններ ունենաք, այս լիալուսնի ժամանակահատվածում դուք ձեր այդ երազանքներին, նպատակներին հասնում եք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների անձնական ֆինանսական ոլորտում 2025 թվականի մայիսի 12-ին Կարիճ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում։ Սիրելի աղեղնավորներ, եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում հաջողություն, ամուսնության առաջարկություն, համատեղ ապրելու հնարավորություն, ընտանեկան երջանկություն, երեխա ծնվելու հնարավորություն, ձեր երեխաների ամուսնություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի աղեղնավորներ, այդ ժամանակահատվածում ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների առողջական ոլորտում 2025 թվականի մայիսի 12-ին Կարիճ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում։ Չկա առողջական խնդիր։ Եթե նույնիսկ կա առողջական խնդիր, կա արագ արագ ապաքինում, լավացում։ Գիտեք ինչ, հնարավոր է, որ ինչ որ խնդիրներ կար ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված, հնարավոր է նաև սխալ ախտորոշում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի աղեղնավորներ, 2025 թվականի մայիսի 12-ին Կարիճ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում։ Այո, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի աղեղնավորներ, ձեր այդ երազանքները, նպատակները կատարվում են։ Հնարավոր է սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք։ Այժմ տեսնենք